Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 23. Թվանշաններ, թվանշանների անվանումները։ Սրանք թվերը գրելու նշաններն են, դրանց անվանում են թվանշաններ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 0. Ուրիշ որտեղ ես տեսել թվանշաններ, պատմիր դրանց մասին։ Թվանշաններ հանդիպում են ժամացույցի վրա, մետաղադրամների վրա, հաշվիչի վրա, խաղալիքների վրա և այլուր։ Վարժություն 1. Լրացրու դատարկ շրջանակները։ Այս անգամ շրջանակները կարող ենք լրացնել նաև մեզ արդեն ծանոթ թվանշաններով, ոչ թե կետերով։ Կհաշվենք ճուտիկների քանակը առաջին շրջանակում, ունենք 3 ճուտիկ։ Փոքրիկ կապույտ շրջանակի մեջ կգրենք 3։ Կանաչ շրջանակում նույնպես ունենք 3 ճուտիկ, հետևաբար կանաչ փոքրիկ շրջանակում նույնպես կգրենք 3։ Աջ կողմի պատկերում կապույտ շրջանակի մեջ ունենք 4 կարմիր մատիտ, փոքր շրջանակում կգրենք 4, կանաչ շրջանակի մեջ ունենք 2 մատիտ, կգրենք 2, իսկ ընդհանուր կարմիր շրջանակի մեջ ունենք 6 մատիտ, հետևաբար կարմիր փոքրիկ շրջանակի մեջ կգրենք 6։ Վարժություն 2. Լրացրու դատարկ շրջանակները։ Դարձյալ նույնպես պետք է վարվենք։ Կգրենք առաջինում 3, երկրորդում 2, իսկ երրորդում 5։ Ինչ կապ է տեսնում խմբերի միջև։ Առաջին 2 խմբերում եղած ճուտիկների քանակը հավասար է երրորդ խմբի ճուտիկների քանակին։ Վարժություն 3. Գտիր 5 տարբերություն։ Առաջին տորթի վրա մոմերը ավելի շատ են, քան երկրորդի վրա։ Առաջին տորթի վրա մոմերի կանաչ շրջանակները ավելի քիչ են, քան երկրորդի վրա։ Առաջին տորթի վրա եղած սև կետերը ավելի քիչ են, քան երկրորդ տորթի վրա։ Առաջին տորթը դեղին է, երկրորդը մանուշակագույն։ Առաջին տորթի ներքևի հատվածը շագանակագույն է, երկրորդը վարդագույն։ Ինչպես կարելի է մոմերի քանակները հավասարեցնել։ Կարող ենք երկրորդ տորթի վրա ավելացնել 1 մոմ կամ առաջին տորթից հանել 1 մոմ։ Վարժություն 4. Հավասարեցրու կետերի քանակներն ըստ խմբերի։ Քանի որ ամենաշատ կետերի քանակը ունենք կանաչ շրջանակում, հետևաբար մյուս շրջանակներում նույնպես կնկարենք այնքան կետ, որպեսզի դրանց քանակը հավասարվի կանաչ շրջանակի մեջ եղած կետերի քանակին։ Վարժություն 5. Ունենք կապույտ փոքրիկ շրջանակի մեջ 5 կետ, հետևաբար կապույտ մեջ շրջանակի մեջ կնկարենք 5 սրտիկ։ Կանաչ շրջանակի մեջ ունենք 3 կետ, կնկարենք 3 սրտիկ։ Իսկ կարմիր փոքրիկ շրջանակում կնկարենք 8 կետ։ Նույն կերպ կվարվենք աջ կողմի պատկերում։ Կապույտ շրջանակի մեջ կնկարենք 3 ուղանկյուն, կանաչ շրջանակի մեջ կնկարենք 2 ուղանկյուն, որովհետև կարմիր շրջանակում կետերի քանակը 5-ն է, իսկ 5-ից հանած 3 հավասար է 2-ի։